Հրապարակի զրուցակիցն է Իրանագետ Կարիկ Միսակյանը։ Իրանի վրա հարձակումից հետո հայտարարվեց, որ պատասխանը տրվելու է ժամանակի ընթացքում, ինչու բավարար հնարավորություններ չունի այս պահին։ Չի կարելի միանշանակ պնդել, որ Իրանը չի տվել արձագանք կամ չի տալու, եթե հաշվի առնենք Իրան-Իսրայել հակամարտությունը և միմյանց հանդեպ իրականացվող քաղաքականությունը, Իրանում փորձում են որոշել այն հատվածները, որտեղից մտել են ԱԹՍ-ները, պատկանելիությունը։ Կարծում եմ, կտան պատասխան, թե ժամանակային առումով և որ պետության տարածքում, ինչպես է այդ պատասխանը տրվելու, դժվար է ասել, արդյոք Իրանին փորձում են ներքաշել պատերազմի մեջ։ Կարծում եմ, եթե անգամ նման ցանկություն կա, Իրանը բավական համբերատար և հավասարակշռված պետություն է, և դժվար կարողանան Իրանին որևէ ռազմական գործողության մեջ ներքաշել։ Ինչ վնասներ է կրել Իրանն այդ հարձակումից, որեր են պատտվում նույնիսկ թե երկրաշարժի պատճառն այն է, որ ոչնչացվել է նաև ստորգետնյա զենք զինամթեր։ Պաշտոնապես հաստատվել է երկու հատվածում պայթյուններ, եթե լինեին այդ տեղերում պայթյուններ, ապա այսօրվա համացանցի հնարավորությունների պարագայում դրա տեզաձայնագրումը կամ որևէ այլ նյութ կլիներ համացանցում։ Սպահանի և Իրանի հյուսիսային հատվածների գործարաններից մեկում էր եղել պայթյունը։ Սպահանում Իրանի ՊՆ-ին ենթակա օբյեկտում, որը դատելով տեսանյութից և պաշտոնական հայտարարություններից, այդքան էլ չի տուժել։ Նույնիսկ խոշոր պայթյունների մնացածների մասին հրապարակումները, կարծում եմ, մեդիա գրոհ է Իրանի դեմ, որի նպատակը պետության անվտանգային մթնոլորտը հասարակության շրջանում խատարելն էր։ Իրանի դեմ այս հարձակումը որ կանով է տեղավորվում արևմուտք Ռուսաստան-Իրան հակամարտության շրջանակ, թե սա ավելի շատ միջուկային ծրագրի հետ է կապված, ավելի շատ կապված է Իսրայել-Իրան հակամարտության հետ, որտեղ նմանատիպ հարձակումներ երկու կողմերից էլ կան, ազդեցության տակ գտնվող ուժերից բավականին շատ ենք տեսել նախկինում, և այս մեկն էլ նույն տրամաբանությամբ էր, և ոչ ամենահաջողվածներից մեկը։ Ուղղակի մեդիա հարձակումն այս պարագայում բավականին մեծ էր, անմիջական կապը ռուս-ուկրաինական կամ ռուս-արևմտյան հակամարտության հետ դժվար է տեսնել, բայց նաև կարող է որոշակի պարագայում ճնշում է և միջուկային ծրագրի հետ կապված, և Ռուսաստանի հետ կապված։ Իրանի և Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպումները վերջին շրջանում ակտիվացել են։ Սա Իրանի նախաձեռնությունն է, թե Հայաստանի իշխանությունների կողմից էլ կա Իրանի հետ հարաբերությունների սերտասման ցանկություն։ Հաշվի առնելով Իրան-Ադրբեջան հարաբերություններում ստեղծված լարվածությունը, ցանկացած պարագայում հայ-իրանական հանդիպումները, քննարկումները, բանակցությունները, հարաբերությունների խորացումը բավականին դրական են այս փուլում։ Պետք է ամեն ինչ անել Ադրբեջան-Իրան այս հակամարտության լարվածությունից օգտվելու համար, ինչպես նաև մեր հնարավորությունն Իրանի համար մեծացնել բազմաթիվ համագործակցության ոլորտներ և հեռանկարներ կան, որոնք պետք է օգտագործեն։ Ադրբեջանն ագրեսիվ հայտարարություններ հնչեցրեց Իրանի հասցեին, երկու լրատվամիջոց են խուզարկել։ Հայտարարվել է, որ այդ ԶԼՄ-ները պրոիրանական քարոշություն են իրականացնում։ Հնարավոր է, որ Ադրբեջանին օգտագործեն Իրանի դեմ պատերազմ սկսելու համար, թե բացառում եք պատերազմի սցենարը։ Չեմ կարծում, որ որևէ մեկը, նաև Իրանի հարևան պետությունների, ցանկություն և հանդգնություն ունենա Իրանի դեմ պատերազմելու։ Նույնն էլ Ադրբեջանն էլ, ինչքան էլ Իսրայելի և Թուրքիայի կողմից հրահրվի, չեմ կարծում, թե հնարավորություն կամ ցանկություն ունի Իրանի հետ պատերազմելու։ Հարաբերությունների այս լարվածությունը մի քանի խոշկային պատճառներ ունի։ Դա Իսրայելի ներկայությունն է և Ադրբեջանի ոչ բարեկամական քաղաքականությունն Իրանի հանդեպ, և նույն Ադրբեջանի դեսպանատան հետ կապված իրավիճակը հենց նաև այդ ուղղությամբ է ընտանում։ Այսինքն փորձ է արվում Ադրբեջանի կողմից առնվազն լարել հարաբերություններն Իրանի հետ, եթե որոշակիորեն դիտարկենք այն ասպեկտները, որ փորձեն Իրանի ներքաշել պատերազմի մեջ, ապա չեմ կարծում, թե Իրանը տրվի այդ սադրանքների կամ ցանկություն ունենա սեփական սահմանների մոտ պատերազմ սկսել։ Հավանական է, որ Ադրբեջանին պատասխանի ոչ համաչափ և անսպասելի որևէ տեղից ներքին չերևացող ոլորտներում և փորձի որոշակիորեն հարթել իրավիճակը։ Կարծում եմ, Ադրբեջանն էլ իշխան էլ, որ փորձի խաղալ Իրանի հետ կամ տեսանելի մակարդակում հրետորաբանությամբ ճնշում գործադրել։ Այնուամենայնիվ պիտի որ վախի մթնոլորտ լինի այդ պետությունում Իրանի հետ պատերազմի հեռանկարից։ Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովի հայտարարությունները, որոնք ըստ էության բովանդակային առումով չէին պարունակում որևէ նոր բան, սակայն շեշտադրումների և ժամանակակարական առումով փոթորկել են հայաստանյան հասարակական կյանքը, բացահայտեցին այդ կյանքի գլխավոր պահերից և արատներից մեկը՝ ինստիտուցիոնալ վակումը, որը Հայաստանը զրկում է օրակարգային կայուն ուղենիշներից և կարող է մի ամբողջ հասարակական քաղաքական միջավայր միակնթարթում մի հայտարարությամբ տանել ցանկացած ուղղությամբ։ Լավրովը կամա թե ակամա արեց հենց դա, հաստացի մեծ բանավեճ բացելով կամ հրահրելով հայաստանյան հասարակական քաղաքական ներգրավական փորձագիտական միջավայրում, որտեղ մի մասը Լավրովին ապացուցում էր ինչ-որ բան, մյուս մասը ինչ-որ բան ապացուցում էր Լավրովին ինչ-որ բան ապացուցողներին, և այդպես շարունակ։ Իսկ այդ ամենում ըստ էության չկա բան, որը ի սկզբանե էր, այսինքն չկա առաջկա, չկա օրակարգային այն ուղենիշը, որը համարժեք է Հայաստանի այսօրվա և վաղվա խնդիրներին, ասում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Դա անշուշտ չի նշանակում, թե անուշադրության պետք է մատնվի Հայաստանի անցյալին վերաբերվող հարցերի դաշտը, առավել ևս, որ այսօրվա խնդիրները գալիս են հենց այդ դաշտից, սակայն ամբողջ հարցն այն է,
որ այդ խնդիրները պետք է դիտարկվեն այսօրվա եւ ապագայի մարտահրավերների եւ որակարգային հարցերի համատեքստում, պատճառը հետևանկային բովանդակային լրջության պայմաններում, որովհետեւ դրանց քննարկումը բերի ոչ թե միմյանց ինչ-որ բան ապացուցելու հարցում հաջողության ինքնակողության, այլ առաջկա խոշկային խնդիրների շուրջ մտքերի գեներացման եւ լուծումների ու զարգացման սցենարների առաջկայական քննարկումների բովանդակային բանավեճի, որտեղ կարող է օգտագործվել նաեւ Լավրովն իր հայտարարություններով, այլ ոչ թե Լավրովը իր հայտարարություններով օգտագործի Հայաստանի հանրությանը, հայտնի չէ թե Հայաստանում կամ դրանից դուրս ինչ խնդիրներ լուծելու համար։ Առաջին լրատվականի զորուցակիցն է Արցախի խորհրդարանի աշտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախկին նախագահ քաղաքագետ Վահրամ Աթանեսյանը։ Մոսկվան անցած երկու շաբաթվա ընթացքում արդեն երկրորդ անգամ է հայտարարում, թե ՀԱՊԿ-ն նույնպես պատրաստ է դիտորդներ ուղարկել Հայաստան։ Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովի խոսքերով Երևանի ցանկության դեպքում ՀԱՊԿ-ի առաքելությունը կարող է գործուղվել 1 կամ 2 օրվա ընթացքում։ Ինչու է Մոսկվան շարունակ պնդում այս հարցը, ինչքան ով է դա կարևոր իր համար։ Հայ-ադրբեջանական սահման ՀԱՊԿ-ի դիտորդական առաքելություն 1 կամ 2 օրվա ընթացքում ուղարկելու մասին Ռուսաստանի արտգործ նախարարի հայտարարությունը ես գնահատում եմ մոտակա օրերին Լաչինի միջազգը բացելու մասին։ Նրա երկու շաբաթ առաջ արած հավաստիացման այդպես էլ չի իրականացված լինելու համատեքստում ռուսնականում նա չի կարող հանդես գալ ՀԱՊԿ անունից, ուստի դա ընդամենը քարոշչություն է։ Թերևս ենթադրաբար հնարավոր ինչ-ինչ լարվածության համար պատասխանատվությունը Հայաստանին վերաբերելու ենթատեքստային ազդակ։ Վերջին օրերին Մոսկվայից նաև մի քանի հայտարարություններ եղան աշխարհ նախարարների երակոմ հանդիպում անցկացնելու պատրաստակամության մասին։ Ըստ ցես Հայաստանը կարող է շարունակ մերժել Ռուսաստանին։ Աշխարհ նախարարների երակոմ հանդիպում կազմակերպելու նախաձեռնությունը դրական եմ գնահատում։ Ռուսաստանը հայ-ադրբեջանական եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի պատմական կողմ է։ Դա Ռուսաստանի աշխարհ նախարարության պաշտոնական ներկայացուցիչն է փաստել։ Ուստի Մոսկվայի ներգրավվածությունը կարևոր է։ Ակտիվորեն քննարկվում է նաև Լավրովի հայտարարությունը Արցախի 7 շրջանների հետ կապված։ Իհարկե նրա ասածը նորություն չէ եւ առաջին անգամ չէ, որ նման հայտարարություն է արվում, բայց որն է այդ մասին հիմա խոսելու մոտիվն ըստ ցես։ Արդյոք իր հայտարարությունից չի հետևում, որ մեր տաշնակիցն արտարացնում է Ղարաբաղի դեմ սանձազերծված պատերազմը։ Իմ տպավորությամբ Ռուսաստանի արտգործ նախարարը Լեռնային Ղարաբաղի կարգավորման անձնաս փուլին անդրադառնում է այն ենթատեքստով, որ հայկական կողմը մեծ ակնկալիքներ չպետք է ունենա։ Մեր տաշնակիցը 1997 թվականին բարեկամություն եւ համագործակցության մասին բազային պայմանագրով նաեւ Ադրբեջանի տաշնակիցն էր։ 2001 թվականին Ռուսաստանը եւ Ադրբեջանը ստորագրել են հռչակագիր։ Պետք է այդ իրավաքաղաքական տեքստերը կարդալ։ Պանոս Իրադեղյանը ժամանակին զգուշացնում էր, որ Բաքվի հռչակագիրը Կովկասյանը ռուս-ադրբեջանական ստատուս քվո է սահմանում, իսկ տորտի վիշեն կան, ինչպես ռուսներն են ասում, Ուկրաինայում հատուկ գործողության մեկնարկից ժամեր առաջ Պուտին-Ալիև ռազմավարական համագործակցության մասին փաստաթուղթներ։